Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք ֆինանսների նախարարի տեղակալ Արման Պողոսյանին։ Բարև ձեզ, պարոն Պողոսյան, շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերը։ Մենք այսօր խոսելու ենք հարկային օրենսգրքում վերջերս կատարված փոփոխություններից, մասնավորապես անդրադարձ կկատարենք բանկերին ու վարկային կազմակերպություններին, պետությունը հնարավորություն է տալիս ներել մարտական գործողությունների հետևանքով զոհված, անհետ կորած կամ հաշմանդամություն ձեռք բերած անձանց վարկային պարտավորություններին, ինչպես նաև ռազմական դրության ժամանակահատվածում հարկային արտոնություններ սահմանելու մասին փոփոխությանը կանդրադառնանք, ըստ որի նախատեսված է հարկերից ազատում ռազմական, հումանիտար եւ առողջապահական նշանակության ապրանքների ներմուծման պարագայում ԵԱՏՄ անդամ երկրներից։ Խնդրեմ, պարոն Պողոսյան։ Շնորհակալ եմ այս հանդիպումը կազմակերպելու համար։ Սա լավ առիթ է կրկին խոսելու կառավարության նախաձեռնությամբ ընդունված երկու կարևոր օրենքների մասին, որոնցից մեկի կարգավորման առարկան կայանում է նրանում, որ հնարավորություն է տրվում կազմակերպություններին և ֆիզիկական անձանց առանց հարկային և մաքսային պարտավորություններ կրելու Եվրասիական տնտեսական միության անդամ պետություններից միության անդամի կարգավիճակ ունեցող ապրանքներ ներկրել և հանձնել օրենքով սահմանված պետական կառավարման մարմիններին որպես շահառուներ։ Նախարությունների մասին է խոսքը, որոնց ցանկը սահմանված է նշյալ օրենքով, և խոսքը վերաբերում է տվյալ դեպքում ներմուծող ապրանքներ ավելացված արժեքի հարկից, ակցիզային հարկից և բնապահպանական հարկից ազատելու մասին։ Եթե այս կարգավորման առարկան ավելի ամփոփ ներկայացնենք, սա հնարավորություն է, որի շրջանակներում կազմակերպություններն ու ֆիզիկական անձինք կարողանում են Եվրասիական տնտեսական միության անդամ պետություններից ապրանքները հասցնել վերջնական շահառուին առանց հարկային և մաքսային պարտավորություններով ծանրաբեռնվելու, և օրենքով նախատեսված է, որ կառավարությունը կսահմանի ապրանքների ցանկ, և արտոնությունները կիրառելի կլինեն այս ցանկում նշված ապրանքների նկատմամբ։ Նպատակը ցանկ սահմանելու կայանում է նրանում, որ այս նախաձեռնությունը և առհասարակ աջակցությունը լինի առավելագույնս արդյունավետ և հասցեական։ Միաժամանակ շատ կարևոր է այն, որ օրենքը ունի անցումային կարգավորումներ հետևյալ տրամաբանությամբ. քանի դեռ կառավարությունը այդ ցանկը չի սահմանել և չի հրապարակել, նշված արտոնյալ կարգավորումները կիրառելի կլինեն բոլոր ապրանքների նկատմամբ։ Սա մի կարգավորում է, որը պայմանավորված է նրանով, որ շատ կազմակերպություններ և ֆիզիկական անձինք սկսած ռազմական դրության հայտարարման առաջին օրերից ներկրել և պետական կառավարման տարբեր մարմինների հանձնել են լայն շրջանակի տեսականի ապրանքների, և եթե ցանկի կիրառությունը հետընթաց լինի, սա կարող էր խնդիրներ առաջացնել այն իմաստով, որ կարող էին լինել ապրանքներ, որոնք ներկրվել և հանձնվել են, սակայն կառավարության կողմից հաստատվող ցանկում չկան։ Դրա համար անցումային կարգավորումները հնարավորություն են ընձեռում մինչև ցանկի սահմանումը այս արտոնյալ կարգավորումները կիրառել բոլոր ապրանքների նկատմամբ, իսկ ցանկի սահմանումից հետո միայն ցանկում նշված ապրանքների նկատմամբ։ Նաև նախատեսված է, որ այս գործընթացը պետք է որոշակիորեն փաստաթղթավորվի, պարզագույն կանոններ են նախատեսված, մասնավորապես նախատեսված է, որ կազմակերպությունները և անհատ ձեռնարկատերերը իրենց կողմից դուրս գրվող հաշվարկային փաստաթղթերով պետք է փաստաթղթավորեն այս ապրանքների հանձնումը, իսկ անհատ ձեռնարկատեր չհամարվող ֆիզիկական անձինք կամ պարզապես քաղաքացիները ցանկացած վավեր համարվող փաստաթղթով կարող են իրենց կողմից ներկրված և
պետական կառավարման մարմիններին հանձնվող ապրանքները փաստաթղթավորել։ Սա ստեղության օրենքներից մեկի կարգավորման առարկան էր, մյուսը, ինչպես դուք նշեցիք ձեր ներածական խոսքում, հնարավորություն է ընձեռում, որպեսզի բանկերը և վարկային կազմակերպությունները առանց հարկային հետևանքներ կրելու կարողանան ներել ռազմական գործողությունների հետևանքով զոհված, անհայտ կորած համարվող կամ հաշմանդամություն ձեռք բերած անձանց, ինչպես նաև նրանց հետ առաջնահերթորեն փոխկապակցված անձանց, տվյալ դեպքում ամուսնու, համատեղ ապրող ծնողի և համատեղ ապրող զավակի վարկային պարտավորությունները։ Ընդ որում, ի տարբերություն նախկինում նմանատիպ օրենսդրական նախաձեռնությունների, այս նախաձեռնությունը լավ իմաստով տարբերվում է նրանով, որ խոսքը վերաբերում է ոչ միայն դուժերին և տուգանքներին, ինչպես նախորդ դեպքերում է եղել, այլ վարկային պարտավորությանը առհասարակ, այսինքն նաև վարկի մայր գումարին։ Նպատակը շատ պարզ է, շահառու համարվող անձանց կամ նրանց հետ փոխկապակցված անձանց ամբողջությամբ ազատել վարկային պարտավորությունից, որովհետև խոսքը տվյալ դեպքում վերաբերում է ցավոք ռազմական գործողությունների հետևանքով զոհված կամ անհայտ կորած կամ աշխատունակությունը կորցրած, հաշմանդամություն ձեռք բերած մեր հայրենակիցներին։ Թերևս սա է ընդհանուր նկարագիրը կատարված օրենսդրական փոփոխությունների, եթե լինեն հարցեր, շնորհակալություն, եկեք հարցերով շարունակենք։ Պարոն Պողոսյան, նշեցիք, որ կառավարության կողմից ցանկը կսահմանվի, մոտավոր ժամկետներ հստակեցված են թե ոչ, և ինչն է հիմք ծառայելու այդ ցանկի կազմման հետ կապված, այսինքն ինչ առաջնահերթություններ են լինելու ապրանքների հետ կապված։ Շնորհակալություն, կարևոր հարցի համար։ Ցանկը առաջիկա օրերին արդեն կսահմանվի, միգուցե ընդհուպ մինչև այս ընթացիկ շաբաթվա ավարտը։ Ցանկում ապրանքներ ընդգրկելու տրամաբանությունը հետևյալն է։ Առհասարակ մեր գնահատմամբ 3 խումբ ապրանքների մասին խոսք կարող է լինել՝ ռազմական նշանակության ապրանքներ, հումանիտար նշանակության ապրանքներ և առողջապահական կամ բժշկական նշանակության ապրանքներ։ Ըստ այդմ, պետական կառավարման մարմինների ցանկը, որը օրենքի նախագծի նախնական տարբերակում ներկայացված էր, իր մեջ ներառում էր համապատասխանաբար Պաշտպանության նախարարությանը ռազմական նշանակության ապրանքների մասով, արտակարգ իրավիճակների նախարարությանը հումանիտար նշանակության ապրանքների մասով և առողջապահության նախարարությանը բժշկական նշանակության ապրանքների մասով։ Սակայն ազգային ժողովում նախագիծը առաջինից երկրորդ ընթերցման քննարկումների միջև ընկած ժամանակահատվածում լրացվեց ևս 2 նախարարություններով, դրա դեպքում խոսքը վերաբերում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությանը և բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության նախարարությանը։ Սա նույնպես ունի իր այսպես բացատրությունը կամ տրամաբանությունը, որը կայանում է հետևյալում։ Շատ հաճախ, հատկապես ֆիզիկական անձինք ներկրումներ են կատարել, և քանի դեռ չկար այս օրենքը և նրանք չգիտեին ում պետք է հանձնեն, ինչպես պետք է փաստաթղթավորեն այդ ապրանքների հանձնումը, նրանք շատ դեպքում այդ ապրանքները հանձնել են իրենց բնակության վայրի տեղական ինքնակառավարման մարմիններին կամ տարածքային կառավարման մարմիններին, տեղալ դեպքում գյուղապետարաններ, քաղաքապետարաններ կամ մարզպետարաններ, և հիմա, որպեսզի այս ամբողջ գործընթացը կանոնակարգվի և նախկինում կատարված այդ հանձնման գործակները որևէ կերպ փաստաթղթավորվեն, ամենամոտ կանգնած գերատեսչությունը տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունն է, որպես տարածքային կառավարում իրականացնող լիազոր մարմին, որը նախատեսվում է, որ կհամակարգի այս գործընթացը և կհամագործակցի տեղական ինքնակառավարման ու տարածքային կառավարման մարմինների հետ այս ամբողջ աշխատանքները կազմակերպելու առումով, և բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը
շահառու է համարում կամ ցանկում ներառում է այն դրամաբանությամբ, որ այս նախարարության ենթակայությամբ է գործում ռազմավարության կոմիտեն եւ նաեւ տեխնոլոգիական ոլորտում աշխատող մեր ընկերությունները, իսկ կառավարությունը շատ կարևորում է այս ուղղությամբ առաջընթացը ու աշխատանքների կատարումը։ Շնորհակալություն։ Պարոն Պողոսյան, մինչ այժմ ունեցած մեր տվյալները ինչի մասին են խոսում, ԵԱՏՄ անդամ երկրներից ակտիվությունը ինչպիսին է հումանիտար առողջապահական տեսանկյունից աջակցելու նպատակով։ Աջակցության աշխարհագրությունը շատ տարբեր է եւ այն չի սահմանափակվում Եվրասիական տնտեսական միության անդամ պետություններով, դա թերևս նաեւ ունի իր բացատրությունը մեր ազգային առանձնահատկությամբ այն պայմանավորված, որովհետեւ ունենք աշխարհասփյուռ հայություն եւ աշխարհի բոլոր երկրներից, որտեղ ունենք կազմակերպված հայկական համայնքներ, այդ աջակցությունը ցուցաբերվում է պարզապես։ Ինչու է օրենքի կարգավորման առարկա ընտրվել միայն Եվրասիական տնտեսական միության անդամ պետություններից կատարվող ներմուծումները, որովհետև այլ պետություններից կատարվող ներմուծումների մասով հարկային արտոնություններ կիրառելու համար կա ավելի պարզ գործնական ընթացակարգ եւ հետեւաբար դրա համար նոր օրենք ընդունելու, նոր արտոնյալ կարգավորումներ նախատեսելու անհրաժեշտություն չկար։ Խոսքը տվյալ դեպքում վերաբերում է համապատասխան մաքսային ընթացակարգի ընդրությանը եւ համապատասխան մաքսային հայտարարագրի ներկայացմանը, մասնավորապես երբ երրորդ պետություններից, այսինքն ոչ միության անդամ համարող պետություններից կատարում են ներմուծումներ, այդ ներմուծված ապրանքը բեռները կարող են հրաժարում հոգուտ պետության մաքսային ընթացակարգով ձևակերպել եւ այս պարագայում ըստ էության հանձնել պետությանը առանց որևէ հարկային կամ մաքսային պարտավորությունների։ Սրանով է բացատրվում այդ տարբերակում։ Շնորհակալություն, խնդրեմ առցանց հարցերից, բարձրախոսի մեջ եթե կարելի է։ Հրապարակում հաղորդաշարից Գրիգոր Հարությունյան, պարոն Պողոսյան, դուք նշեցիք կառույցների անուններով ուղարկվող ապրանքների մաքսատուրքի վերացման մասով եւ ասացիք կառավարությունը պետք է ցանկ հաստատի, արդյոք եղել է այդ ցանկը, կա արդեն այդ ցանկը ապրանքների հստակ։ Շնորհակալություն հարցմար։ Պարզապես մի կարճ դիտարկում, խոսքը տվյալ դեպքում մաքսատուրքին չի վերաբերում, վերաբերում է ավելացված արժեքի հարկին, ակցիզային հարկին եւ բնապահպանական հարկին, ինչու, որովհետեւ Եվրասիական տնտեսական միության անդամ պետություններից կատարվող ներմուծումների մասով մաքսատուրք լինել ուղղակի չի կարող, այլ միայն հարկեր, որոնց մասով արտոնյալ կարգավորումներ են նախատեսել այս օրենքը։ Ինչ վերաբերում է ցանկին, ես ներածական մասում դրան արդեն անդրադարձա, ցանկը ակնկալվում է, որ մոտ օրերս արդեն կհաստատվի, թերևս հնարավոր է, որ մինչև ընթացիկ շաբաթվա ավարտը հաստատվի։ Շնորհակալություն։ Շատ լավ, հաջորդ հարցը, պարոն Պողոսյան, մյուս փոփոխությանը անդրադառնանք հարկային օրենս գրքի։ Շահառուները երբ վանից կարող են արդեն դիմել վարկային կազմակերպություններին կամ բանկերին, եւ եթե չեմ սխալվում, սա պարտադրանք չունի ֆինանսական կազմակերպություններին, այսինքն հնարավորությունն է տալիս պետությունը, կազմակերպությունը ինքը պետք է որոշի։ Կազմակերպություններից ինչ արձագանք ունեք այս փոփոխության հետ կապված, պատրաստակամությունը, չգիտեմ, ինչ ընթացք կա։ Շնորհակալ եմ կարևոր հարցի համար։ Օրենքը ընդունված է, հրապարակված է եւ ուժի մեջ է մտած, հետեւաբար այն հանգիստ կարող է կիրառվել։ Շատ կարևոր դիտարկում կատարեցիք, օգտվելով առիթից ես կրկին վերահաստատեմ այն, որ սա հնարավորություն է բանկերի եւ վարկային կազմակերպությունների համար, այսինքն օրենքով չի պարտադրվում եւ գործնականում չի էլ կարող պարտադրվել, որովհետեւ սա երկու անձանց միջև ձևավորված քաղաքացիական իրավական հարաբերությունների առարկա է։ Օրենքը հնարավորություն է տալիս, որպեսզի բանկերը եւ վարկային կազմակերպությունները առանց հարկային հետևանքներ կրելու կարողանան ներել այդ վարկային պարտավորությունները, այսինքն փիլիսոփայությունը կայանում է նրանում, որ պետությունը օրենքի ընդունմամբ բանկերի եւ վարկային կազմակերպությունների հետ կիսում է բեռը վարկի չստացման կամ չմարման հետևանքով, այսինքն պետությունը հրաժարվում է իրեն հասանելի հարկերից
Բանկերին եւ վարկային կազմակերպություններին էլ առաջարկում է հրաժարվել իրենց հասանելի գումարից, այդպիսով բեռը բաշխելով ֆինանսական կառույցների եւ պետության միջեւ։ Իսկ բանկերն ու վարկային կազմակերպությունները բնականաբար այս որոշումը կայացնում են իրենց սեփական քաղաքականության շրջանակներում, ելնելով իրենց առջև դրված խնդիրներից ու նպատակներից, բայց ի ուրախություն բոլորիս պետք է նկատել, որ բանկերն ու վարկային կազմակերպությունները պատրաստական են իրապես օգտվել այս գործիքի ընձեռած հնարավորություններից և առավելագույն մեծ ծավալով վարկային պարտավորություններ ներել։ Սա մենք զգացել ենք ֆինանսական կառույցների հետ մեր ամենօրյա շփումների արդյունքում։ Այս իմաստով օրենսդրական փոփոխությունը սպասված էր և ես համոզմունք ունեմ, որ այն առավելագույնս ծառայելու է իր նպատակին, և եթե անգամ զգացմունքային կողմը մի պահ թողնենք և ավելի շատ տնտեսագիտական դատողություններով փորձենք հարցին նայել, գործնականում իմաստ չկա այդ ակտիվները, այսինքն տրամադրված վարկերը այդպես անորոշ ժամկետով հաշվառել, որովհետև բանկը կամ վարկային կազմակերպությունը գործնականում չի կարող հիմնավոր ակնկալիք ունենալ դրանց մարումների գծով, եթե բնականաբար վարկառուն զոհվել է կամ անհայտ կորած է ճանաչվել կամ ստացել է հաշմանդամություն և ըստ այդմ կորցրել է իր աշխատունակությունը։ Այսինքն անգամ այս տեսանկյունից հարցին նայելու պարագայում կարող ենք համոզմունք արտահայտել, որ օրենքի և ջանով տրված հնարավորությունները առավելագույնս կօգտագործվեն։ Իսկ ընթացակարգը ինչպիսին է լինելու, ինչ փաստաթղթեր են անհրաժեշտ, դրանք բոլորը պետք է ճշտել հենց կազմակերպություններից, ֆինանսական կազմակերպություններից։ Այդ հարցը քննարկվել է օրենքի նախագծի մշակման և քննարկման ամբողջ ընթացքում, բայց ի վերջո որոշում կայացվեց օրենքի մակարդակով կամ օրենքի կիրարկումն ապահովող ենթարարձրական մակարդակում փաստաթղթավորման պահանջ որպես այդպիսին հատուկ չնկարագրել, չսահմանել, այլ սահմանել չափորոշիչներ։ Ես խոսեցի արդեն, օրինակ, վարկառուի փոխկապակցված անձանց մասին, տվյալ դեպքում ամուսնու, համատեղությամբ ապրող ծնողի կամ համատեղությամբ ապրող զավակի, բնականաբար բանկերը կարող են պահանջել համապատասխան փաստաթղթեր վստահ լինելու համար, որ գործ ունեն հիմնական վարկառուի հետ փոխկապակցված նշյալ անձանց մասին պայմանականորեն, կամ պահանջել համապատասխան փաստաթղթեր վստահ լինելու համար, որ տվյալ վարկառուն մասնակցել է ռազմական գործողությունների, որովհետև շատ հաճախ այդ հարցը տալիս են, ունենք շատ դեպքեր, երբ որ քաղաքացիները ծանուցվել են հնարավոր զինվորագրման մասին, բայց դեռևս չեն զինվորագրվել։ Այստեղ հարցնում են հաճախ, արդյոք այդ ծանուցումը բավարար է, բնականաբար տեղաբանությունը հուշում է, որ ոչ, պետք է լինեն համապատասխան փաստաթղթեր կամ տեղեկանքներ, որոնք կհուշեն, որ փաստացի զինվորագրում է եղել և անձը փաստացի մասնակցել է ռազմական գործողություններին։ Մենք այս մասը, այո, ինչպես դուք հարցադրմամբ ձևակերպեցիք, թողել ենք բանկերի և վարկային կազմակերպությունների հայեցողությանը, որպեսի նրանք պատշաճ փաստաթղթավորեն, ու ինչու, որովհետև նաև ներելու որոշում կայացնել է ինքնին հայեցողական։ Այսինքն բանկերը իրենց քաղաքականության շրջանակներում են այդ ներումները կատարելու որոշումները կայացնում։ Շնորհակալություն, խնդրեմ։ Պողոսյան, մեր ֆեյսբուքյան էջին հարցեր են գալիս, քաղաքացի է դիմողը, ոչինչ քաղաքաց հարցի պատասխանել հնչեցնենք, արդյոք բարձր այն մարդիկ, ովքեր այս պահին գտնվում են առաջնագծում և ունեն վարկեր, արդյոք նախատեսում է որևէ օրենք կամ կարգավորում, որ այդ ժամանակահատվածում նրանց վարկային արձակուրդ կամ ինչ-որ հնարավորություն ձեռվի, որ չեն կարողանում մուծեն մեղմացած տոկոսը և ընկնում են բարդությունների, տուժտուգանքների մեջ, կա հիմա նման կարգավորում։ Երկու մասի ըստ էության կարելի է բաժանել այս հարցի պատասխանը. Այն, ինչ վերաբերում է
հնարավոր կամ արդեն իսկ արկա օրենսդրական փոփոխությանը այդպիսի նախաձեռնություն չկա եւ գործնականում չի էլ կարող լինել, ինչու, որովհետեւ մենք կրկին պետք է նշեմ, որ գործ ունենք երկու անձանց, մի դեպքում վարկառուի, մի դեպքում վարկատուի միջև ձևավորված քաղաքացիա իրավական հարաբերությունների հետ, այսինքն չի կարող ընդունվել օրենք, որով բանկին կամ վարկային կազմակերպությանը պարտադրվի ներել վարկային պարտավորությունները, որովհետև սա, ինչպես արդեն ասացի, պետք է հայեցողական որոշումների կայացման դաշտում դիտարկել, բայց նաև ի ուրախություն բոլորիս պետք է նաև նկատել, որ ռազմական դրություն հայտարարելու առաջին իսկ օրերից սկսած ֆինանսական կառույցները, բանկեր, վարկային կազմակերպություններ, լիզինգային ընկերություններ տարբեր հայտարարություններով հանդես եկան, իհարկե դրանք կարող են տարբերվել մեկը մյուսից, բայց ընդհանուր տրամադրվածությունը այնպիսին էր, որ նրանք պատրաստ են առավելագույնս ճկուն գտնվել եւ ըստ այդմ նաեւ որոշակի աջակցություն ցուցաբերել ռազմական գործողությունների մասնակից մեր քաղաքացիներին, լինեն դրանք նոր ժամանակացույցերի կազման տեսքով, թե վարկային պարտավորությունների տարաժամկետ կատարման տեսքով, այս ամբողջը կրկին հարգելիներս թողնված է բանկերի եւ վարկային կազմակերպությունների հայեցողությանը եւ նրանց նախաձեռնողականությանը։ Շնորհակալություն։ Ես մեկ հարց հրապարակ օրաթերթ Վահե Մակարյանից, բյուջեի վրա որքան բեռ կընկնի այս փոփոխության արդյունքում, կա արդյոք հաշվարկ։ Գործնականում այստեղ մենք կարող ենք խոսել առավելագույնը բաց թողնվող հաշվարկային օգուտի կամ հարկի մասին, որովհետև եթե մեկ այլ տեսանկյունից նայելու լինենք հարցին, ապա ակնհայտ է, որ եթե այս վարկային պարտավորությունները չէին մարվելու, սա նշանակում է, որ բանկերն ու վարկային կազմակերպությունները չէին ստանալու տոկոսային եկամուտ եւ ըստ այդմ դրանից շահութակի գծով հարկային պարտավորություններ չէին կատարելու։ Խոսքը կարող է վերաբերել միայն այն դրվագներին, երբ բանկերն ու վարկային կազմակերպությունները ներում են ֆիզիկական անձանց վարկային պարտավորություններ եւ այդ ներման փաստով այլ հավասար պայմաններում պարտավոր էին հարկման բազայում որոշակի վերականգնումներ կատարել։ Հարցը մի փոքր մասնագիտական է, բայց ես փորձում եմ հնարավորինս ոչ մասնագիտական եզրույթներով պատասխանել։ Այս դեպքում այո, կարող ենք խոսել բաց թողնվող հարկային եկամուտների մասին, որոնց ծավալը այս պահին գործնականում դժվար է գնահատել, որովհետև մենք այս պահին գտնվում ենք հենց ռազմական գործողությունների մեջ, երբ ամեն օր ցավոք սրտի ունենում ենք զոհեր, հաշմանդամություն ձեռք բերող անձինք, այսինքն շահառուների շրջանակը դեռ պարզ չէ, մեկ, և երկրորդ, դեռևս ավարտված չէ այն աշխատանքը, որը մեզ հնարավորություն կտա պարզել, թե նշյալ անձինք որքան վարկային միջոցներ են ունեցել ներգրավված, դրանց որ մասն են հասցրել մարել մինչև ռազմական դրության սկիզբը, որ մասն է մնացել, այսինքն այս տեսակ հարցեր կան, բայց ինչևէ անկախ հարկային բեռի կամ բյուջեի վրա բեռի մեծությունից կառավարությունը պատրաստակամություն է դրսևորել այդ բեռը կիսել բանկերի եւ վարկային կազմակերպությունների հետ։ Շնորհակալություն։ Ես մենք հարց քաղաքացու դարձյալ մեր նախարարության Facebook-յան էջին է դիմել։ Պարոն Պողոսյան, դուք ներկայացրել եք մի քանի անգամ այդ մասին եւս խոսվել է, բայց խնդրում ենք մեկ անգամ եւս, եթե դժվար չէ, ներկայացրեք, թե օրենքի փոփոխությունը ում է վերաբերում։ Այսինքն շահառուները ովքեր են։ Իհարկե դժվար չէ, հենց այս հանդիպումն էլ նպատակ ունի առավելագույնս իրազեկել մեր հայրենակիցներին, սիրով կրկնեմ, խոսքը վերաբերում է ռազմական գործողությունների հետևանքով մահացած, անհայտ կորած եւ հաշմանդամություն ձեռք բերած անձանց ու նրանց հետ փոխկապակցված անձանց, որոնք են փոխկապակցված անձինք, ամուսինը, համատեղությամբ ապրող ծնողը եւ համատեղությամբ ապրող զավակը։ Շնորհակալություն։
Շնորհակալություն։ Իմի հարց իմ կողմից ճշտող հարց։ Հաշմանդամություն ձեռք վերած անձը այս պարագայում անհրաժեշտություն լինելու է բժշկասոցիալական փորձակնություն անցնելու փաստաթղթավորում, որ հենց հաշմանդամության կարգ է տրվում, այդ գործընթացը պարտադիր է, ենթադրվում է։ Շնորհակալություն հարցադրման համար։ Քանի որ խոսում ենք հարկային օրենսգրքի մասին ու հարկային հարաբերությունների մասին, բնականաբար հարկային օրենսգրքով չէին կարող նախատեսվել հաշմանդամության կարգավիճակի ճանաչման ու փաստաթղթավորման գործող ընդհանուր կարգից տարբերվող կանոններ կամ որոշակի բացառություններ, և կարծում եմ դրա կարիքը անգամ չկար, որովհետև սա մի հարաբերությունների խումբ է, որը կարգավորված է մեր գործող օրենսդրությամբ, այսինքն քաղաքացիական կյանքում էլ մարդիկ կարող են հաշմանդամություն ձեռք բերել, և կա նկարագրված օրենսդրությամբ ընթացակարգ փաստաթղթավորում, որով հաստատվում այդ կարգավիճակը։ Մեր ընկալմամբ այդ նույն ընթացակարգերը պետք է կիրառելի լինեն նաև այլ դեպքում։ Բնականաբար ես համոզվում եմ հայտնում, որ պատասխանատու կամ լիազոր պետական կառավարման մարմինները պետք է լինեն առավելագույնս օպերատիվ այս ընթացակարգը առանց բարդությունների և հնարավոր կարճ ժամկետներում կազմակերպելու և մարդկանց այդ կարգավիճակը տրամադրելու հարցում։ Շնորհակալություն։ Պարոն Պողոսյան, վերաբերում է սա նաև հիպոտեկային վարկավորումներին։ Մենք վարկատեսակների սահմանափակումներ չենք նախատեսել օրենքի մակարդակով, սա գործնականում նշանակում է, որ առհասարակ բոլոր վարկերին էլ այն վերաբերելի է, սակայն այստեղ նրբություններ կան, ինչու, որովհետև կոնկրետ հիպոտեկի դեպքում, երբ որ կա գրավի առարկա և որոշակի ապահովվածություն, այստեղ դեռ քննարկման հարցը, թե բանկերը ինչպիսի վարկագից կդրսևորեն, այսինքն կգնան ամբողջ ծավալով ներման, թե ոչ։ Ի տարբերություն հիպոտեկային վարկերի, օրինակ փոքր գումարներով սպառողական վարկերի պարագայում, հատկապես երբ չկան գրավներ կամ ապահովվածություն, այստեղ մի փոքր ավելի հեշտ է խնդրի լուծումը, և բնականաբար նաև պատրաստակամությունը բանկերի կատարել ներումներ։ Կրկին ուզում եմ հիշեցնել, որ հարցի կարգավորման առարկան ամբողջությամբ բանկերի և վարկային կազմակերպությունների սեփական քաղաքականության և հայեցողական որոշումների կայացման դիրույթում է, բայց, ինչպես սկզբում ասացի, վարկերի տեսակների հետ կապված որևէ սահմանափակում չկա։ Հայկական ժամանակից մեր գործընկեր Նիկոլայ Ժերենկոն հարցնում է, պարոն, ներողություն, բանկերի և վարկերի մասով արդյոք միկրովարկերից ավելի մեծ վարկերի դեպքում էլ կարող են բանկերը և վարկային կազմակերպությունները իրենց թույլ տալ, հաշվի առնելով, որ կան նաև մեծ գումարների չափով վարկեր, գումարային չափով վարկեր։ Շնորհակալություն հարցի համար։ Ըստ էության նախորդ հարցի շրջանակներում արդեն պատասխանեցի, ոչ վարկի տեսակի, ոչ վարկի գումարի հետ կապված սահմանափակումներ օրենքով նախատեսված չեն։ Այսինքն, օրենքի մակարդակում բոլոր տեսակի վարկերի համար կարգավորումները կիրառելի են անկախ վարկի գումարի մեծությունից։ Շնորհակալություն, հարցերը սպառվեցին, ավարտենք, շնորհակալություն։